Հաշվում բոլորիս, այսօր կկայանա Կամեքի թվով 7-րդ մրցաշարի շնորհանդեսը։ Քննարկվեն բոլոր հարցերը, ինչը վերաբերվում է թվով 7-րդ մրցաշարի, որը կայանալու է սեպտեմբերի 19-ին, կմենամարտեն թվով 12 մարզիկներ, որոնք կներկայացնեն ընդհանուր 10 տարբեր սպորտային կազմակերպություններ։ Դրանցից են Kickboxing-ի և Contact Karate-ի ազգային ֆեդերացիան, Thai Boxing-ի ազգային ֆեդերացիան, Aikido Full Contact Karate-ի ֆեդերացիան, Arm Fighting ֆեդերացիան, Thai Kickboxing ֆեդերացիան և այլն տարբեր ֆեդերացիաներ։ Ուրեմն մրցաշարը տեղի կունենա Դինամո մարզադահլիճում, կմենամարտեն 3 քաշային կարգերում, 60, 70 և 80 կիլոգրամ քաշային կարգերում։ Յուրաքանչյուր քաշային կարգում կմենամարտեն 4 հոգի, որտեղ հաղթող պետք է ճանաչվի միայն մեկը։ Հաղթողին սպասվում է խոշոր տրամական պարգևատրություն, գավաթ։ Ուրեմն կնկարահանվի մրցաշարը տարբեր հեռուստաընկերությունների կողմից, կցուցադրվի մրցաշարը անհատական հաղորդման տեսքով, կցուցադրվի ATV հեռուստաընկերությունով։ Գլխավոր մրցավարությունը իր վրա է վերցրել Հայաստանի ավանդական ուշու ֆեդերացիայի նախագահ Տիգրան Չոբանյանը։ Կլինեն 3 կողային մրցավարներ, տարբեր ֆեդերացիաները ներկայացնող, կլինի ring referee, բժիշկ, բժշկական սպասարկում, նույն այդքանը հրավառություն, շոու ծրագիր, ավելի շատ շոու ծրագիր լինելու է մի երկ, ուրիշ շոու ծրագիր չի լինելու, ավելի շատ լինելու են մենամարտեր։ Ուրեմն սկզբից մենամարտելու են 60 կիլոգրամ քաշային կարգում, մենամարտելու են 4 հոգին, հիմա ովքեր որ ընտրվի, մենք ոչ մեկս չգիտենք ովում հետ է մենամարտելու։ Ուրեմն ինքներդ կհանեք շարիկները, ինքներդ տեսակը տենաք, շատ պարզ որոշեք, որ չմտածեք ինչ-որ կողմնապահություն ա լինում մեր կողմից, ինքներդ ձեր ձեռքով կընտրեք ձեր հակառակորդին, նու կընտրվի առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ դիրքերը։